վարանում եմ միանշանակ գնահատական տալ, բայց այն, որ միգուցե առաջի պատերազմի ժամանակ մենք ավելի մշակութային հասարակություն ունենք, կարծում եմ դա իսկապես այդպես էր. Ինչ է նշանակում ավելի մշակութային հասարակություն? Երևի արժեքային համակարգի տեսակետից մենք ավելի ստապ էինք հասկանում, հանուն ինչի է գնում այդ պատերազմը, ու մենք պաշտպանում, հանուն ինչի ենք պաշտպանում, որն է մեր և մեր թշնամու տարբերությունը մշակութային առումով. Մշակութային գուցե այդքան էլ ճիշտ բառ չի արժեքային տեսակետից. Ինչու է պետք արագ սովորել, ինչու է պետք արագ ուղղել այն սխալները, որոնք միգուցե եղել են 100 տարի առաջ. Ես նկատի ունեմ, որ Հայաստանի Հանրապետությունը շատ արագ հասկացավ, որ պետք է անցնել կանոնավոր բանակի, հրաժարվել ֆիդայականությունից, որտեղ բոլոր դեպքերում մեր առաջի Հանրապետության կործանումը նաև ինչ-որտեղ դրանով էր բացատրվում, որ ավելի շատ ֆիդայական մտածողություն կար. Որը միգուցե այդ ժամանակ եւ արդարացված էր, բայց ամենայն դեպս հաղթում են իհարկե կայուն բանակները, եւ մենք բանակը կազմակերպեցինք ավելի շուտ, քան մեր թշնամին։ Սա միանշանակ է։ Ինչ կատարվեց տարիների ընթացքում, այս ավելի բարդ հարց է։ Բարդ հարց է, որտեվ իրականում յուրաքանչյուր պատերազմ, անկախ նրանից դու հաղթում ես, թե պարտվում ես, թե գուցե մի ուրիշ ձևով այն ավարտվում, դա դպրոց է, և միշտ պետք է ուսումնասիրել։ Այնպես չի լինում, որ ամեն ինչ լինում է իդեալական, հա, մենք իդեալական էինք, դրա համար հաղթեցինք, մեր թշնամին ուրեմն ամբողջական բացասական էր, դրա համար պարտվեց, դա վտանգավոր է։ Ավելի վտանգավոր է այն, ինչը սկսեց տեղի ունենալ ուղեղներում, դա թշնամուն թերագնահատելն էր։ Ոչխար են, վախկոտ են, բան չեն կարողանել, բան չեն հասկանում, կարողանային կանեին։ Ինքնախապեություն է, որտեվ պատերազմը հաշվարկ է, ստապ հաշվարկ է, իսկ հաշվարկ անելուց, հաշվելուց դու պետք է կարողանաս զգացմունքային դաշտից տեղափոխվես, որտեվ հաշվարկներդ զգացմունքային առումով շատ սխալ կդուրս գան։ Ավելի լավ է դու մի քիչ չափազանցնես նույնիսկ թշնամուտ կարողությունները, որպես ինքը ձգտես դրան, կամ գիտեք, իմ մոտ այնպիսի տպավորություն է, որ մենք իրականում զբաղվում ենք իհարկե ինքնախապեությամբ։ Դա հաճելի է լսել, դուր է գալիս։ Ինքնախապեությունը ոչ թե միայն նրանում էր, թե ինչքանում ենք մենք ուժեղ, ինչքանում ենք մենք խելոք, հա, և այն, ինքնախապեությունը նաև այն, որ մեր փոխարեն մեր հարցերը կլուծեն դաշնակիցները, որոնք հզոր են, ուժեղ են և ուրեմն պատրաստ են մեր համար անել ամեն ինչ։ Դա էլ ինքնախապեությունը, ինքնախապեությունը կարծում եմ շարունակվում է մինչև այսօր, որտև այսօր էլ այդ տրամադրություն, այդ տրամաբանությունը գործում է, որ պետք չի խոսել թշնամու հետ, պետք չի բանակցել, մոռանալով, որ եթե դու չես խոսում, եթե դու չես բանակցում, քո փոխարեն դա անում է ուրիշը, այնպես չի, որ դա ոչ ոք չի անում, քո փոխարեն դա անում է ուրիշը և անում է ելնելով սեփական շահից, որը շատ բնական է, միջև դու նեղացածի դիրք ես բռնում, միջև դու խաղում ես ազգային արժանապատվության ոտնահարում և վիրավորում։ Ստապ, կոպիտ հնարավորությունների սահմաններում։ Ես կարծում եմ, մենք կարծում ենք, որ բանակցությունները դա սիրո խոստովանություն է, դա այդպես չի։ Բանակցում են ամենաոխերիմ թշնամիները, բանակցությունները նշանակում է, որ դու քո փաստարկները, քո խաղակարտերը չես հանձնարարում ուրիշին։ Սա շատ կարևոր է, սա չի նշանակում դաշնակիցներից հրաժարվելը, բայց
միջնորդի դերով փորձել լուծել ինչ-որ հարցեր և հպարտ կուրծ տեսել ասելով, որ քո ազգային արժանապատվությունը թույլ չի տալիս քեզ բանակցել թշնամիների հետ, որտեղ նրանք այսպիսին են, այսպիսին են, այսպիսին են, դա նշանակում է պարզապես ևս մի անգամ խաչ քաշել մեր հետագա պատմության վրա, որտեղ նա ով որ չի բանակցում, նա միշտ պարտվում է, առավել ևս, որ նա ում հետ դու կապում ես հույսեր, շատ ճիշտ է անում, որ բանակցում է ելնելով իր շահերից, ընդ որում ոչ առաջին, ոչ էլ վերջին անգամ ինձ թվում է, որտեղ ես լավ բանակը և քաղաքական համակարգը, դա ևս մշակույթ է, այստեղ բաժանեն կա մշակույթ ու արվեստ իրարից, մենք չկատարեցինք մշակութային ընտրություն, մշակութային առումով մենք գտնվում էինք, մենք հիմա շատ ենք խոսում, թե ինչ լավ վիճակում ենք, բայց լավ վիճակում չենք, չի կարելի այդպես ասել. Երբ Հանրապետության մեծամասնությունը ժամը 5-ին միացնում էր Բաքվի ռադիո, դա բարձր մշակութի չէր, երբ մեր բոլոր գետերը, մեր անտառները աղտոտված էին, մարդիկ գնում էին քեֆանելու, այդ ամբողջ աղբա այնտեղ գցում էին, դա բարձր մշակութի չէր. Եվ կարծում եմ, այստեղ կատարվեց մի շատ կարևոր բան. Մենք համարեցինք, որ այն հարուստ մշակույթը, որ մենք ունեցել ենք անցյալում, մենք դա ուրեմն մեխանիկորեն կրում ենք եւ այսօր. Բայց մշակույթը դա մի ոլորտ է, որտեղ անհրաժեշտ է ամեն օրվա աշխատանք, եւ եթե դու մի օր չես մաքրում քո բնակարանը աղբից, աղբը հավաքվում է. Եվ դու կարող ես շատ հերթակրքիր, երկար պատմել, թե 2 տարի առաջ վերանորոգումից հետո ինչ հրաշտեսք ուներ այս բնակարանը. Վերանորոգումից հետո բոլոր բնակարանները ունեն հրաշտեսք, բայց մի մասը մնում է մաքուր, որտեղ տանտերը ամեն օր զբաղվում է բնակարանով, թույլ չի տալիս, որ ինչ-որ մի բան փչանա ու փչացած մնա. Մյուսը պարզապես երազում է, երբ պետք է այդ բնակարանը վաճառի և կարողանա մտնել հարևանի 3 սենյականոց բնակարանը, որը նոր վերանորոգված է, սեփական բնակարանը աղբի մեջ պահելով. Ես կարծում եմ, նաև բանակում մշակույթը պարտվեց. Ոչ մեկի համար գաղտնիք չէ, որ մեր բանակում ամենավատ ավանդույթները, որոնք գալիս են սովետական ժամանակներից մնացին, հա, այդ դեդավշինան, այդ հարաբերությունները, այդ զինվորներին ստրուկի պես աշխատեցնելը, զինվորականի նվազագույն աշխատավարձի վրա աչք դնելը, հեռախոսներ լիցքավորել, հազար ու մի բան, որը թույլ չէր կարելի էր ասել ազգ բանակ, ուրիշ հասկացողություններ բերել, շատ սիրուն, շատ գեղեցիկ, բայց իրականում բանակը կարիք ուներ բանակ պետություն դառնալու համար, որտեղ այդ հարաբերությունները կանոնակարգված կգործեին. Ուրիշ արժեքային համակարգի վրա պետք է կառուցվեր բանակը. Մենք իրանք չունեինք ժառանգելու ռուսական բանակի հոգեբանությունը, որ մենք քանակով կհաղթենք. Ռուսական բանակը այդպես է կառուցված դեռ Սուվորովի ժամանակից, ինչ ասել. Իրենց համար միգուցե դա ընդունելի է, հասկանալի է, հաշվի առնելով այն ռեսուրսները, որոնք իրենք ունեն, բայց մեր համար իհարկե ոչ, ամեն մի զինվորի կյանքը մեծագույն արժեք է. Եվ եթե դա է մեծագույն արժեքը, սկսում ես մտածել, իսկ ինչպես անել, որ դա պահպանել, ինչով, հայրենասիրական երգերով, թե փորձել զարգացնել այնպես քո սպառազինությունը, որպեսզի քո զինվորը առաջին հերթին լինի պաշտպանված, որպեսզի խրամատները լինեն պաշտպանված, այլ ոչ թե այն վիճակում, ինչպիսին մենք տեսանք իրենց, որպեսզի հասկանաս, որ 21-րդ դարում, որտեղ ամեն ինչ արբանյակներից երևում է, խնդիրը ոչ թե թշնաբան դավաճան մանգալը, ով է մատնել, թե որտեղ է գտնվում մեր թնդանոտ, այդ թնդանոտը հոյակապ ձևով երևում է, ուրեմն ինչ-որ ուրիշ բան էր պետք մտածել. Երբ մենք խոսում ենք պատրաստվել պատերազմին, դա չի նշանակում, որ մենք պատրաստվում ենք հեսա հարձակվել ինչ-որ մեկի վրա. Պատրաստվել պատերազմին դա նշանակում է առաջին հերթին մտածել քո բնակության անվտանգության մասին,
Որտեղ նա պետք է պաշտպանված լինի։ Իսկ դպրոցում այդ գործունե անելու իհարկե։ Եվ երբ մենք խոսում ենք քաղաքացու, հա, դեղավորման մասին, որտեղ բոլոր դեպքերում դու պետք է նաև այդ մշակույթը կարող լինես։ Որտեղ դու եթե այդ մշակույթը կարող չես, եթե դու չես հասկանում, որ այս մշակույթ կարող դու կարող ես լինել միայն այս երկրում, որտեղ երբ որ դու տեղափոխվում ես ուրիշ տեղ, հա, ուրիշ երկիր, ելնելով զուտ կենցաղային հարցերից, վաղ թե ուշ դու այդ մշակույթը կորցնելու ես, դու կամ քո երեխան կամ քո թոռը, նա չի կարող լինել դրա կրողը, կրողը այստեղ է ապրում։ Ուրեմն մշակույթը ունի նաև խարիսխի, հա, տրամաբնություն։ Սրա համար է պետք, որտեղ մենք կարող ենք ինչքան ասես, էլի եմ ասում, հայրենասիրական ճառեր ասել, բայց եթե չասել կոնկրետ արմատները որտեղից են գալիս և ինչու են դա պետք, և արդյոք նրանք պետք են, որ դու կարողանաս դառնաս այս երկրի քաղաքացին, որտեղ վաղ գալիս է պաշտպանության հարցը։ Իսկ այսօր ամենակարևոր հարցը դա տիրոջ հարցն է. Ես տեր եմ, թե տեր չեմ։ Վերջերջում ես ինչին եմ տեր։ Ես իմ մեքենային եմ տեր, իմ բնակարանին եմ տեր, իմ հողամասին եմ տեր, էդ էլ է ճիշտ լավ, բայց ես տեր եմ նաև շատ ավելի մեծ հասկացողության, հա, որը կոչվում է Հայաստան, իր ամեն ինչով և առաջին հերթին իր մշակույթով։ Ինչ կապված է հայեցի դաստիարակության հետ, իմ համար հայեցի դաստիարակությունը ճիշտ ասած ունի միայն մի ուղղվածություն՝ լինել երկրի տերը, Հայաստանի տերը։ Մնացածը շատ հեշտ տեղափոխվում է ուրիշ դաշտեր, հա, մենք Կրասնադարում կերկենք հայկական երգեր, կբացենք ուրեմն հայկական մի փոքր ակումբ, կիրակի օրը կգնանք եկեղեցի, որը վերջերս կառուցել ենք, շատ լավ է, ապրեք, բայց այս երկրում ապրողը պետք է կարողանա լինել այս երկրի տերը, սա է կարևորը։ Եվ սփյուռքը, նայեք, միայն սփյուռքի մասին չի խոսքը, մենք հաճախակի և այն ժամանակ և հետո և միգուցե հիմա ասում ենք, որ իրականում Ղարաբաղի Արցախի պաշտպանը միայն ուժեղ Հայաստանն է, չէ՞։ Դե եկեք մտածենք, ոնց ենք անում ուժեղ Հայաստանը, որտեղ իրականում թույլ Հայաստանը չի կարող լինել Արցախի պաշտպանը, և դա բոլորն են գիտակցում։ Իրականում այդ ժամանակ Արցախը կմանգա ուրիշ պաշտպան, ուրեմն առաջնային խնդիրը ուժեղացնել այդ Հայաստանը, որտեղ և սփյուռքը կարող է ուժեղ լինել, երբ որ Հայաստանն է ուժեղ, որտեղ ինչ է նշանակում ուժեղ Հայաստան, նա նշանակում է Հայաստան, որը պարզ գիտակցում է ինչ ուղղությունով է նա գնում, և այդ ժամանակ և սփյուռքն է կազմակերպում, ես հասկանում եմ, որ Հայաստանին այս ուղություններով պետք է օգնել, այլ ոչ թե տարեկան մի անգամ հավաքվել ապրիլի 24-ին նշել ու գնալ տներով, հա, հիմնականում, չէ, կան ուղություններ, որոնք անհրաժեշտ են, որպեսզի Հայաստան ուժեղ լինի, որոնք են այդ ուղությունները, ինչպես կարող է, ասենք թե Ֆրանսիայի, Միացյալ Նահանգների, Ռուսաստանի կամ Իրանի սփյուռքը ամեն մեկ իր ձևով, իր ձևաչափով այդ ուժեղ Հայաստանը կայացնի։ Չկա ուժեղ Հայաստան, չի լինի Արցախ, չի լինի պաշտպան, թույլ պաշտպան չի լինում, մեր առաջնային խնդիրը դա ուժեղ Հայաստանն է։ Ինչպես ենք մենք դրան հասնելու, դժվարանում եմ ասել, բայց կարծում եմ պետք է սկսել հենց արժեքային համակարգից։ Մշակույթը, ստիս, արվեստը, լուսավոր է, և իրականում մենք պետք է ցույց տանք ելքը, որտև եթե մենք ողբերգությունը ներկայացնենք որպես անելանելի վիճակ, մենք դրանով իսկ դատապարտենք մեր հասարակությանը, որ այս երկրում ապագա չկա։ Մշակույթը պետք է բացի, ողբերգությունը պետք է բացի մեր աչքերը։ Ես բերեմ երկու օրինակ, հա, ասենք թե համաշխարհային դրամատուրգիայից շատ ծանոթ, Ռոմեո Ջուլիետ, դա ողբերգություն է, բայց այնտեղ կա լույս, սերը, և դրա համար շատ աղջիկներ մտածում են, երազում են այդ տեսակ սիրո մասին, և շատ տղաներ, չնայած արդյունքը ողբերգական։ Արդյոք կա այս ողբերգության մեջ նաև լուսավոր կետ։ Կարծում կա, իհարկե։ Վերջ-վերջով
այդ բազմահազարանոց զոհերը տարբեր ձևով զոհված, նրանք զոհվեցին այս երկրի համար, չէ՞։ Մենք ունենք պարտավորություն իրենց կյանքը շարունակելու, թե ունենք պարտավորություն միայն, ուրեմն ասել, որ սա փակվում է երկրի ապագան և ճանապարհը, թե լավագույն հիշատակը կլինի, որպես ես երկիրը կարողանա վերջ-վերջով մղձավանդից դուրս գա և գնա դեպի զարգացող ճանապարհ ցույց տվող ուղենիշ։ Ունենք այդ պարտավորությունը, թե չունենք, թե ով ավելի բարձր կգորա, որ մենք պետք է ամեն օր սկալ ընդհանրապես գորոց չի տանում, չի սիրում, նա լուր է, բայց կա պարտավորություն, հաստատ կա պարտավորություն, և երևի թե ամեն մի հաջողություն մեր երկրի, որ արձանագրվի, այսնա պետք է արձանագրվի, եթե մենք դա ուզենանք, կլինի լավագույն հիշատակը այն մարդկանց, այն զինվորների, որոնք զոհվեցին, հաղթանակը կուրացնում է։ Այնքան է կուրացնում, որ դու արդեն չես էլ մտածում, զոհեր ենք տվել, բայց հաղթանակ ենք ունեցել, ես շատ վատ է, որտև զոհերը եղան նաև այդ հաղթանակի համար։ Եվ վերջ-վերջո եկեք անկեղծ խոսենք, մենք ունեցել ենք հաղթանակ, մենք ունեցել ենք պարտություն, ինչով են տարբերվում զոհերը իրարից, նրանք միևնույնը զոհ են, նրանք միևնույնը հանուն հայրենիքի են ընկել, նրանք միևնույնը արժանի են նույն հարգանքի ու նույն մեծարման, նրանք չեն փախել, նրանք դիմադրել են մի ահավոր ուժի, նրանք արել են ինչ որ հնարավոր էր, ինչ որ իրենց ուժերի մեջ էր, բայց մենք չենք կատարել մեր պարտականությունները իրենց հանդեպ, ես նկատում ունեմ, ուժ չենք տվել այդքան, և գուցե հիմա մենք փորձենք ուղել այն, ինչ որ չարեցինք 94 թվականին, հա, որպեսզի նման կորուստներ չունենանք, մարդկային կյանքը մեծագույն արժեք, մեծագույն, և եթե մենք այդ տրամաբանությամբ շարժվենք, մենք կհասկանանք, որ յուրաքանչյուր զինվորի կյանք անկախ իր կրթական մակարդակից, անկախ նրանից որտեղից է նա եկել, ինչպես է խոսում հայերեն, Ռաֆի կարդացել է, թե չի կարդացել, նույն արժեքն է մեր համար, նույնը, և մենք պարտավոր ենք այդ կյանքը պահպանել բոլոր միջոցներով, դրա մեջ մտնում է նաև և դիվանագիտություն, և հարաբերություններ, և բանակ ուժեղ, բայց առաջին հերթին ուժեղ պետություն, ուժեղ տնտեսություն և ուժեղ մշակույթ, չունեն ուժեղ տնտեսություն այն երկրները, որոնք չունեն ուժեղ մշակույթ, սա էլ է փաստ, պաշտպանությունը, երկրի պաշտպանությունը ամեն օրվա խնդիր է յուրաքանչյուր քաղաքացու համար, այդ թվում և երեխայի համար, ինչպես ճապոնացի երեխաներին սովորեցնում են երկրաշարժից պաշտպանվել, հա, նույնը պետք է կարողանանք անել մենք, բայց այդտեղ շատ կարևոր է ճիշտ հոգեբանական մոտեցումը, չվախեցնել, որտեվ վաղ մյուս օր այդ վախից կգա ուրիշ հասկացողություն, որ այս երկիր ապրելու տեղ չի և անվտանգություն ապահովելու պետք է գնալ այստեղից, սա նորմալ երևույթ, այո, մենք ապրում ենք այսպիսի վիճակում և երևի դեռ երկար կապրենք, որտեղ մեր պաշտպանությունը, ես չգիտեմ ինչ նկատի ունեք, երբ որ ասում եք պատրաստվել պատերազմի, ոչ թե պատրաստվել սկսել պատերազմ, այլ պատրաստվել, որ ամեն օր կարող է լինել, ցանկացած պահին կարող է լինել պատերազմ, եւ դու պետք է պատրաստ լինես, դու չպետք է ասես պատերազմը սկսվեց, մենք պատրաստ չենք, որտեղ պատրաստ չենք, դա իրականում մեծագույն հանցագործությունն է, դա արդարացում չի, երբ քո երեխային սպանում են, դու ասում ես ես պատրաստ չէի իրեն պաշտպանելու, բայց չէ, որ 30 տարի շարունակ քեզ ասել են, որ քեզ ուզում են սպանել, չեն թաքցրել, ավելին, նույնքան տարի քո ամենամտերիմ դաշնակիցը քեզ ասում էր, որ ինքը չի պատրաստում քեզ պաշտպանել, այսա շատ կարևոր է, մենք լսում ենք ինչ որ ուզում ենք լսել, թե ինչ որ կա իրականության մեջ, թե ասում ենք սա մեզ դուր չի գալիս, մենք սա չենք ուզում լսել, ինչու, իրականում մեզ ոչ ոք չի խաբել, ոչ ոք,
Իրականում մենք պարզապես աչքերս փակել ենք, ականջներս փակել ենք եւ ասել ենք մենք չենք ուզում դա լսել։ Մենք չենք ուզում դրա հետ առնչվել։ Ինք իրան ինչ որ ձևով այդ հարցը կլուծվի, չի լուծվի իրան, ոչ մի բան։ Ամեն ինչին պետք է պատրաստ լինել, պատրաստ լինել եւ խաղաղության եւ պատերազմին։ Եվ երեխաներին սովորեցնել, որ դա սա մեր պարտականությունն է, սա մեր երկիրն է։ Մենք ուրիշ երկ չունենք։ Եվ սա դժբախտություն չի, սա երջանկությունն է, որ քեզ տրվում է հնարավորություն պաշտպանել քո երկիրը։ Եվ որ բանակը դա կորցրած տարիներ չեն, այլ զարգացման տարիներն, դու ոչ թե պետք է կտրվես քո մասնագիտությունից, այլ զարգանաս ավելի շատ, որ երկրի պաշտպանվածությունը գալիս է նրանից, երբ որ յուրաքանչյուր քաղաքացու համար որոշվում է կոնկրետ իր տեղը, որտեղ նա ավելի օգտակար կլինի, այլ ոչ թե բոլորին քշենք առաջնամաս, ասելով, որ բոլորը հավասար են, բոլորի հավասարի հարցը չի, բոլորը հավասար են, այստեղ օգտակարության հարցն է, երկրի օգտակարության։ Ես կարծում եմ, սա պահանջում է երևի մի նոր պետություն կառուցելու դոկտրին, եթե կարելի այսպես ասել, որտեղ իրականում մենք պետություն կառուցելու դոկտրին չունենք, մենք միջև այսօր առաջնորդվում ենք գաղութի մտածելակերպով, հա՞, չէ՞, որ այդ անկախությունը և պաշտպանությունը պահանջում, և որոշակի հարաբերությունները պահանջում ամբողջ աշխարհի հետ, և պահանջում է ևս մի շատ կարևոր բան, որ դու ինքդ ընտրես, որոնք են, որ խնդիրներ այսօր կարող ես լուծել, որը պետք է թողնես վաղվա համար, և ամենակարևորը, դու կարող ես ունենալ բազմաթիվ դաշնակիցներ, ինչքան շատ, այդքան լավ, և նրանք քո դաշնակիցներն այնքան ժամանակ, քանի դեռ նրանք, այսպես ասած, իրագործում են այն, ինչ որ դու ես ուզում ունենալ, բայց նա չի կարող լինել քեզ դաշնակից, երբ որ կատարվում է լրիվ հակառակ բան։ Խոսքը չի գնում արագ փոխելու մասին, խոսքը գնում է սեփական շահը առաջ տանելու, որտեղ սեփական շահը դա գնեք անձնական շահ չի, դա պետության շահն է, չի լինի հայ ազգ առանց Հայաստանի ինքնիշխանության, չի կարող լինել դա, 100 տարի, 200 տարի չի լինի, եթե չլինի այդ ինքնիշխանություն։ Մենք հաճախակի լսել ենք, չէ՞, որ մենք ունեցել ենք ոսկե դարաշրջան, հա, Սովետական Միությունում, այդ Չարենցի ու Բակունցի սպանելներ, ոսկե դարաշրջան, հա, քանի գործարանով ենք մենք դա արդարացնում, քանի գործարան ենք կառուցել, դե հակարելի էր և Չարենցին սպանել, ինչ արած։ Թե նրանից, որ մենք հանգիստ մեր վրայից պատասխանատվությունը հանեցինք, ամեն տարի գնում էինք 24-ին Ծիրանակաբերդ, իսկ այն երկիրը, որի կազմում մենք գտնվում էինք, այդ երկրի ղեկավարությունը ուներ նույն Թուրքիա հետ հորակապ հարաբերություններ, բայց մեզ թույլ էր տալիս 24-ին դա անել։ Ինչ ազդում մեր վրա, այդ մեծ հզոր երկրի վրա, հայերն են էլի, մի հատ օր ունեն, թող նշեն։ Գիտեք, մենք ընդհանրապես սովորությունն ենք մի քիչ անցյալ ավելի շատ բարձրացնել, ներկան չտեսնելու, հա։ Անձամբ ես օրինակին բոլոր ներկայացումները բեմադրել եմ 91 թվականից հետո, և թատրոնի նորագույն պատմությունը դա է։ Մենք ունենք շատ հետաքրքիր նկարիչներ, ռեժիսորներ, դերասաններ, կոմպոզիտորներ, որոնք ստեղծագործում են այսօր։ Մենք չունենք միգուցե ճիշտ մոտեցում, թե ինչ է արվեստը, ինչ է մշակույթը, ինչի են դրանք անհրաժեշտ երկրին, ժողովրդին, ինչքան սխալ բան է փորձել, ուրեմն կեղտոտ սպիտակեղենը մանգալ, հա, յուրաքանչյուր արվեստագետի պահարանում, որտեղ բոլոր դեպքերում բոլոր մարդիկ են, և մենք գնահատում ենք յուրաքանչյուրին իր առած գործով, ֆիզիկոսին իր առած գործով, այլ ոչ թե իր անձնական կյանքով, և իդեալական մարդիկ չկան, և այն չափանիշները, որ մենք որդեգրում ենք, պետք է ներկայացնել առաջին հերթին մասնագիտական ոլորտում։
Ես կարծում եմ, որ իրականում մենք ունենք մեծ պրոբլեմ, մենք ունենք խնդիր պատասխանելու, ինչու է մեզ պետք մշակույթը։ Հենց որ այդ հարցին մենք պատասխանենք, կարծում եմ շատ հարցեր կլուծեմ այդ թվում և այդ մշակույթի պահպանման հարցը։ Եթե մենք ուզում ենք լինել առաջադեմ ազգ, առանց մշակույթի դա հնարավոր չէ։ Մենք պետք է հասկանանք, հանուն ինչ ենք մենք ապրում այս մոլորակի վրա, հա, կա հայտնի պատմություն 2-րդ համաշխարհային պատերազմի ժամանակ, երբ որ ֆինանսների նախարարը Չերչիլին բերում է բյուջեն, կառավարության և այնտեղ չկա մշակույթը, Չերչիլը արսում է, իսկ ուր է մշակույթի տողը, ասում պատերազմ է, պարոն վարչապետ, ասում էլ ինչ ենք պատերազմում, եթե մենք մշակույթի խնդիր չունենք պահպանելու։ Շատ ենք խոսում ազգային ինքնության մասին, ազգային արժեքների մասին, որ ասպարեզում են նրանք դրսևորվում, ինչ մեթոդներով են նրանք դրսևորվում, եթե ոչ մշակութային։ Մենք ասում ենք, այս սա ավանդական հայկական ընտանիք է։ Եկեք նայենք ամբողջ աշխարհում, ինչով են տարբերվում հայկական ավանդական ընտանիք, ասենք թե վրացական ավանդական ընտանիքից։ Չէ, ամեն տեղ էլ կան և լավ ընտանիքներ, և վատ ընտանիքներ, սա ազգային պատկանելություն չունի, հայրենասիրությունը ազգային արժեք է, ոչ, բա որն է, որ մերն է, ու մենք կգանք կանգնենք շատ որոշակի շրջանակներում, ու կրիչենք տա ՅՈՒՆԵՍԿՕ-ում տոլմանումն է կամ չգիտեմ ինչը ումն է, որովհետև դա չի, որ որոշում է մեր դեմքը, այ Կոմիտասին չես կարող խլել, ոչ մի ՅՈՒՆԵՍԿՕ-ով, Արամ Խաչատրյանին չես կարող խլել, Փարաջանովին չես կարող խլել, Մարտիրոս Սարյան, Մինասել, այլում անունները տան բազմաթիվ մարդկանց, Խորեն Աբրամյան, Սոս Սարգսյան, Մհեր Մկրտչյան, սա է, որ բացումը, սա է, որ մեր անձնագիրն է այսօրվա օրով, վաղը միսօր, եթե մի քիչ էլ զարգանան, գուցե ինչ-որ տնտեսական, հա, տեխնիկական բաներ ունենանք, մի հատ Մերսեդեսից ավելի լավ մեքենա արտադրենք, բայց կարծում սա է պետք դեռ պահել, սա պետք հավաքագրի մեր ազգը, Կոմիտասը հենց այնպես չսկսեց մաքրել հայկական երաշխությունը, նա զգում էր դրա աղետը, հետո մենք ինչ արեցինք, մենք բերեցինք էլի Ռաբիզ, նույն բանը, մենք ասենք Կոմիտաս ջան, կներես, դու սխալ էիր, մենք ուզում ենք այս երաշխությունը լսել, դեռ սկսեցինք իրար մեղադրել, ինչու են սրանք լսում ես երաշխություն, ինչու պետք չի մեղադրել, պետք է ուսումնասիրել, որտեղից է գալիս դա, ինչից է գալիս դա, ամենահեշտ բանը մեղադրելն է, մենք հիմա շատ ակտիվորեն մեղադրում ենք, հա, բայց մեղադրանքը, ոնց ասեմ, մեղադրանքը հարցի լուծում չի, հարց ուսումնասիրել է պետք, հասկանալ արմատները որտեղից են գալիս, ինչու է այդքան մտած թուրքական մշակույթը մեր մեջ, ինչու։ Չեմ կարծում, որ մշակույթով կարելի էր միայն հաղթել, հա, մի քիչ բան կլինի, գորոզություն կլինի, մեծամտություն կլինի իմ կողմից, ես էլ եմ կարծում, որ կարելի էր հաղթել կամ դիմադրել, եթե մենք ունենայինք առաջադեմ տնտեսություն զարգացում, իսկ որպեսզի մենք ունենայինք առաջադեմ, այս վրա հիմքում պետք է լիներ մշակույթ, մենք պետք է ձգտեինք միշտ դեպի լավը, մենք պետք է միշտ նայենք առաջ, մենք հիմնականում նույնիսկ մեր կենցաղային մակարդակով սովոր ենք նայել հետ, հա, այրնեք նախկինը, այն ժամանակ արժեքներ կար, հիմա չկա, բայց այդպես չի կար, դու պետք է առաջ գնաս, բազմաթիվ օրինակներ կան, դու պետք մրցակցության մեջ մտնես ամբողջ աշխարհի հետ, դու պետք մրցակցության մեջ մտնես, դու ոչ մի բանով չես զիջում, դու ինքդ քեզ իրանք չունես թուլացնելու, ասելով, որ ես մեղք եմ, ես խեղճ եմ, ես չեմ դիմանա այս մրցակցությանը, կդիմանաս, մտի, ու միշտ գնա առաջ, ու հասկացի, որ լիքը բան փոխվում է այս աշխարհում, ու դու իրանք չունես դոփալ տեղում, ու այն ինչ որ շատ գնահատելեր, շատ լավ էր 100 տարի առաջ, այսօր չի աշխատում, նա ինչ աշխատում, որտեղ, որ երկրում, ինչպես, կամ
դրական օրինակներ կամ բացասական օրինակներ կա փորձ, որը պետք է կիրառել եւ էլի սխալվել, բայց գտնել, պետք է առաջ գնալ, չի կարելի կանգնել տեղում դոփել եւ ասել, որ դե մենք ինչ անենք, մենք խեղճուկրակազ գենք, մեր ճակատագիրն էլ սա է, սա կոչվում հայի բախտ, չկա հայի բախտ մեր խելքից։ Նախ ես չեմ կարծում, որ հիմա կա հաղաղություն, հաղաղություն չկա, եթե կան հավակնություններ անկախ նրանից ում կողմից է դա արտահայտվում, դա դեռ չի նշանակում, որ կա խաղաղություն։ Խաղաղությունը լինում այն ժամանակ, երբ որ կողմերը խաղաղվում են, խաղաղության պայմանագիր են կապում իրար հետ և համակերպվում են, որ իրանք պետք է կողք-կողքի ապրեն և ունենան նորմալ հարաբերություն։ Մենք շատ հեռու ենք այդ վիճակից, շատ հեռու։ Իհարկե լավ կլիներ, որ այդպես լինի, իհարկե պետք է ձգտենք դրան, որովհետև եթե մենք ուզում ենք այստեղ ապրել, մենք պետք է ունենանք նորմալ հարաբերություններ։ Պատերազմին պատրաստվել, պատերազմին պատրաստվել, մի քանի անգամ ասեցիք, ես պատերազմին պատրաստվելը ընկալում եմ որպես սեփական հասարակությունը, սեփական ժողովրդի անվտանգությունը ապահովելն է։ Ես չեմ կարծում, որ այսօրվա օրով լինի, այսօր լինի, մի տարի հետո լինի, 10 տարի հետո աշխարհը այնպես կփոխվի, որ կփչանան հարաբերությունները Թուրքիայի ու Ադրբեջանի հետ, կփչանան հարաբերությունները Ռուսաստանի ու Թուրքիայի մեջ, Պարսկաստանը, Իրանը, ինչ որ ուրիշ ոչ տարածքային ամբողջականության և Հայաստանը այնպես կհզորանա, որ ամեն ինչ հետ կվերցնի։ Ես կարծում եմ, որ դրանով մենք խափում ենք պարզապես մեր հասարակությանը, դա ամենավատ բանն է։ Մենք շատ երկար ժամանակ խափել ենք, ընդ որում խափել են մարդիկ, որոնք շատ լավ տիրապետել են, թե որն է իրականությունը, որը կրկնակի վատ է, որտեղ նրանք զբաղվել են ոչ թե ինքնախափելությամբ, նրանք գիտեին, գիտակցում էին իրականությունը և խափում էին ուրիշներին։ Ուրեմն, ինչ ունի այստեղ անելու մշակույթը? Մշակույթը պետք է ոչ թե թուլացնի մեր հասարակությանը, ոչ թե ռազմականացնի, որ ուրիշ կյանք չկա, կյանքը միայն պատերազմ է, որտեղ այդ ժամանակ այստեղ չի մնա ոչ ոք։ Ես նկատում եմ ոչ ոք նրանցից, ովքեր կարող են պիտանի լինել այս երկրի համար։ Կյանքը տրվում է մի անգամ, խելացի մարդիկ կթողնեն կգնան, գիտնականները կթողնեն կգնան։ Վերջիվերջո մեր ամենամեծ գանձը դա մեր մարդիկ են, և եթե մենք չունենանք այստեղ կիրթ զարգացած պրոֆեսիոնալ հասարակություն, մենք չենք ունենա նման պետություն։ Ուրեմն պետք է առաջին հերթին ապացուցել և ամեն ինչ անել, որպեսզի այդ մարդիկ հասկանան, որ լավագույնս իրենք կարող են իրականացնել իրենց բոլոր գաղափարները այստեղ, այս երկրում, և այդ ժամանակ այս երկիրը կլինի պաշտպանված, որովհետև եթե երկրում ապրում է երկրի սերուցքը, երկրի ինտելեկտը, նա մտածում է սեփական պաշտպանվածության մասին։ Պաշտպանել երկիրը, չգիտեմ, 18 կամ 19-րդ դարի գաղափարախոսությամբ, 21-րդ դարում հնարավոր չէ, դա նշանակում է հերթական անգամ գնալ պատերազմի, հետո մանգալ դավաճաններին, ռեալ և ոչ ռեալ, և կրկնել նույն ճանապարհը։ Ես կարծում եմ, ժամանակն է, որ մենք փորձենք այդ ճանապարհից շեղվել։ Մենք պետք է կառուցենք այստեղ ամուր երկիր։ Ամուր երկիր նշանակում է ամուր բոլոր օղակներում։ Հիշեք, որ այս տարիների ընթացքում մեզ հաճախակի ասում էին, մեր միակ կայացած ինստիտուտը դա մեր բանակն է։ Սրա մեջ արդեն սուտ կար։ Գիտեք, բանակը չի կարող լինել միակ կայացած ինստիտուտը, որտեղ բանակը կապված է և մշակույթի հետ, և առողջապահության հետ, և տնտեսության հետ։ Եթե այս բոլոր օղակներում, եթե այս բոլոր օղակները չեն կայացել, բանակը չի կարող կայանալ։ Բանակը ես ամեն ինչի արգասիքն է, ինքն իր մեջ ամեն ինչ կուտակում է։ Նայեք, ինքնախափելություն կամ խափում էինք էլի հասարակությանը, ինչի համար։ Հիմա խոսում ենք ուժեղ բանակ առանց ուժեղ պետության չի լինի։ Եկեք մտածենք, ինչպես ենք մենք ստեղծում այդ ուժեղ պետությունը, ինչ տնտեսական համակարգում ենք գտնվում այսօր ինքներս ընտրած, այդ տնտեսական համակարգը ենթադրում է, որ մենք պետք է ունենանք զարգացած տնտեսություն։ Շատ խիստ կասկածում եմ, շատ խիստ։ Իսկ եթե մենք չունեցանք, ուրեմն մենք կարող ենք առաջի դասարանից
ռազմական արվեստ դասավաններ, հայրենասիրություն եւ այլն եւ այլն, միևնույն է, մենք չենք ունենա այն բանակը եւ այն հասարակությունը, որը պատրաստ կլինի պաշտպանել այս երկիրը։